Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հայտարարում էիք, որ դիտորդներին Հայաստանը առաջարկել է հանել մինչև այս սահմանազատված հատվածներից 12-րդ խմբագրումը ստանալուց հետո ասացիք համաձայնեցված շարունակում են չմնալ այդ կետերը։ Այսինքն սա նշանակում է, որ Հայաստանը, Ադրբեջանը ասում էր ամբողջությամբ հանել։ Հայաստանը փաստորեն համաձայնել է պայմանագրի ստորագրման դեպքում ամբողջությամբ հանել դիտորդներին։ Հայաստանը համաձայնվել է, որ այն դրույթին, որ խաղաղության համաձայնագրի ուժի մեջ մտնելուց հետո կողմերը չպետք է երրորդ ուժերի, երրորդ երկրների ուժեր տեղակայեն իրենց ընդհանուր սահմանի երկայնքով։ Ինչու փոխեցիք նախնական նախապես հայտարարված ձեր դիրքորոշումը։ Մենք ըստ էության նախապես հայտարարված մեր դիրքորոշումը չենք փոխել, որովհետև մենք փոխել ենք մեր ընկալումը տեքստի վերլուծության արդյունքում։ Արդեն ասացի, որ մենք այդ թվում Անվտանգության խորհրդում ունեցել ենք քննարկում եւ եկել ենք այն եզրակացության, որ այս փոխանակումները ուղարկեցին, համաձայն չենք, համաձայն չենք, այդ պրոցեսը արդեն իսկ սպառել է եւ մենք անցանք հաջորդ փուլին, վերլուծելով խաղաղության համաձայնագրի տեքստը ամբողջության մեջ եւ այդ վերլուծության արդյունքում եկանք հետեւության, որ մենք կարող ենք համարել, որ 4 տարվա բանակցությունների արդյունքում ձևավորված այս կոմպրոմիսային տեքստը կարող է ընդունելի լինել Հայաստանի Հանրապետության համար։ Մի հարց էլ հայցերի մասով, դուք հայցերի մասով ասում էիք, որ պետք է հայցերը փոխադարձաբար հետ կանչվեն եւ պետք է այնպես լինի, որ հետո կողմերը այդ հարցերը չդարձնեն էսկալացիայի առիթ միմյանց նկատմամբ։ Այս հարցը ինչպես է կարգավորվել այդ կետով։ Ես կարծում եմ, որ այդ հարցը կարգավորվել է, որովհետեւ բովանդակային գիտեք, ես հիմա չեմ ուզում շատ այդքան նյուանսների մեջ տեսեք, գիտեք, երաշխիքը շատ տենց բան բառ է, շատ թվում է թե հասկանալի, բայց շատ դեպքերում անհասկանալի։ Ես ասում եմ, որ իրականում, տեսեք, այդ տեքստերը իրականում չեն մնացել ստատիկ նույնը։ Այսինքն այդ տեքստերը որոշակի էվոլյուցիա են ապրել եւ այդ էվոլյուցիան, որ այդ տեքստերը ապրել են մեր ցանկացած մեր ցանկացած լավագույն տարբերակով չեն, բայց մենք այդ էվոլյուցիան գնահատել ենք, որ այնպիսին է ձեր նշած հոդվածների համատեքստում, որ կարող է ընդունելի լինել մեզ համար։ Եվ այս տարվա մեջ կստորագրվի։ Երկու հիմա խոսվում է այդ հայցերի փաստորեն կետը համաձայնեցվել է, բայց այսօր Բաքուն արդեն այս հայտարարությանը զուգահեռ խոսում էր Հայաստանի դեմ նոր հայցեր ներկայացնելու հեռանկարի մասին։ Դեռ չկնքված պայմանագիրը, որը ինչպես հայտարարվեց համաձայնեցված է, Բաքուն արդեն այս հռետորաբանությամբ է հանդես գալիս։ Սա ինչպես եք գնահատում դուք։ Արդյոք սա խոսում է ձեր գնահատականը դա Բաքվի այս հայտարարությանը։ Գիտեք, ես եթե կարելի է, ես չմեկնաբանեմ Բաքվի այն հայտարարությունը, որ ես անձամբ չեմ կարդացել, որովհետև իմ փորձը ցույց է տալիս, որ կարող են ամենայն հարգանքով երրորդ անձանց միջոցով փոխանցված տեքստերը ճշգրիտ չլինել, ես կծանոթանամ։ Պարոն վարչապետ, դա է խնդիրը։ Փոխադարձություն կա այս հարցում, օրինակ հայցեց մենք հրաժարվում ենք, իրենք էլ են հրաժարվում։ Եվ նաև տնտեսականին էլ է։ Ես ուրիշ բայց բան էի հարցնում, պարոն վարչապետ, ես հետագայի մասին էի հարցնում։ Ներողություն եմ խնդրում, եթե կա։ Ես էլի ձեր հարցին ի պատասխան ասում եմ, որ խաղաղության համաձայնագրի նախագծում չկա որևէ դրույթ, որ վերաբերվում է միայն Հայաստանին կամ վերաբերվում է միայն Ադրբեջանին։ Բոլոր դրույթները առանց բացառությամբ հավասարապես վերաբերվում են թե Հայաստանին եւ թե Ադրբեջանին։ Շնորհակալություն։ Նաև ազատամարտի մասնակիցներին էին պահանջում ադրբեջանական։ Ինչ ժամկետում է հնարավոր համարում։ Ես չեմ կարող հիմա ժամկետներ ասել եւ արդեն ասացինք, որ մենք պատրաստ ենք սկսել խորհրդակցությունները այդ ժամկետների եւ տեղի վերաբերյալ։ Ադրբեջանն էլ որոշ ձևակերպումներով ասաց, որ երկկողմ մակարդակում պատրաստ են հետագա հարցերի քննարկումները, քննարկենք եւ քննարկման ընթացքում տեղի քննարկման արդյունքների մասին իհարկե հանրությունը կտեղեկանա։ Պարոն, մի հարց էլ տալ, Հայաստանում դուք ասում եք տեքստի կետերին ծանոթ են ըստ էության քաղաքացիները, այս ընթացքում Բաքուն պարբերաբար նաև խոսել է ռևանշիզմի մասին, այսպիսի դրույթ կա համաձայնագրում, գուցե ձևակերպումը մի փոքր այլ կամ ուրիշ ձև, որ կենթադրի օրինակ ռևանշիզմի բացառում կամ չգիտեմ, այս տեսակ ինչ որ մի բան պայմանագրում կա համաձայնեցված։ Պայմանագրում համաձայնեցված դրույթ կա, որ խաղաղության տրամաբանությանը հակասող գործողություններ պետքա տեղի չունենան եւ Ադրբեջանում, եւ Հայաստանում, բայց դա նշանակում է, որ խաղաղության տրամաբանությանը հակասող գործողություններ պետքա տեղի չունենան։ Օրինակ, ազատամարտի մասնակիցների պահանջը ինչու, պարոն Փաշինյան։ Դե հենց այդ եմ ասում, դա պետքա տեղի չունենա։ Պարոն Փաշինյան, որ Ադրբեջանում էլ չեն ասելու Հայաստանի Հանրապետության Գիտեք, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը Արևմտյան Ադրբեջան ես գիտեք, ուրեմն էլ ինչպես նախկինում ասել եմ, ուրեմն Հայաստան խաղաղության համաձայնագրում համաձայնեցված այդ թվում այդ դրույթ կա, որ Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, չունեն միմյանց նկատմամբ տարածքային պահանջներ եւ ապագայում էլ նման պահանջներ առաջ չեն քաշելու։ Սա այն է, ինչի մասին մենք նախկինում հայտարարել ենք եւ դեռևս 2000, այսինքն նախկինում հայտարարել ենք այդ դրույթների համաձայնեցված լինելու մասին։